Թուրքիայում ապրող շատ հայաստանցիներ կանգնած են դժվար երկընտրանքի առաջ՝ վերադառնալ հայրենիք, թե մնալ իրենց հիմնական բնակավայրը դարձած երկրում։ Առաջիկայում նախատեսվում է նորից կազմակերպել ցանկացողների մեկնումը, շաբաթներ առաջ էլ Ստամբուլում բնակվող մոտ 70 հայաստանցիներ վերադարձել էին Հայաստանի իշխանությունների աջակցությամբ։ Տարիներ առաջ արտագնա աշխատանքի նպատակով Թուրքիա մեկնած հարյուրավոր հայաստանցիներ կորոնավիրուսի համաճարակի առաջացրած ճգնաժամի հետևանքով զրկվել են աշխատանքից։ Հայաստան վերադառնալ ուզում են, սակայն այնտեղ ոչ աշխատանք ունեն, ոչ էլ տանիք։ Արդեն 4 տարի Ստամբուլում ապրող երկու երեխաներին միայնակ մեծացնող Զարա Կրիվանոսովային Հայաստան վերադառնալու մտքից ետ է պահում սեփական բնակարան չունենալը։ Ժամանակավոր կացարանի դեպքում հնարավոր կլիներ, հա, մտածել գնալ, որովհետև այն ծանր աշխատանքները, որ այստեղ ենք անում, այդ հացը, որ այստեղ ենք հայթայթում, ես ասում եմ, որ հայրենի հողի վրա ավելի հեշտ կլիներ։ Ուղղակի արդեն որ իսկ նստած ես ինչ-որ կտուրի տակ ու մտածելով, որ պետք է իջնես հայրենի հողում մնացող ուրենուտակ նստես, այսինքն առանց կտուրի, այդ միտքը վախացնելու ակամայից հետ ես քեզ պահում այդ մտքից։ Բնակարանային հարցը օրակարգային է նաև Արփինե Վահրադյանի ընտանիքում։ Իրերը հավաքել ու սպասում է Հայաստան գնացող հաջորդ ավտոբուսին։ Երեք երեխաների հետ վերադառնալու է հայրենի Արթիկ։ Անորոշության մեջ է, 13 տարի Թուրքիայում ապրելուց հետո չի պատկերացնում, թե ինչ է իրեն սպասվում Հայաստանում։ Ասում է, հայրենիքում բնակարան գտնելու համար օգնություն է խնդրել վարչապետից, նամակներով դիմել է Նիկոլ Փաշինյանին ու նրա տիկնոջը, սակայն պատասխան չի ստացել։ Հայաստանի իշխանությունները, գիտես ինչ կխնդրեի, կխնդրեի մեզի օգնեն, մենք բանկի միջոցով տուն գնենք, մենք էլի ամսական վարկի նման ամեն ամիս կփակենք։ Մենակ էդ է մեր խնդրանքները, որ Հայաստան գնացինք անցած տարի տուն սեցինք, կուզենք վերցնենք, մեզի հեչմե բանկը չտվեց, որովհետև Հայաստան դուք գրանցված չեք որպես աշխատող, դուք ընդհանրապես բանկային պատմություն չունեք։ Մենք պատադրեցինք, որ հա, Հայաստան չենք եղել, բայց այնպես չէ, որ մենք ճիշտ է օդար երկիր կաշխատենք, բայց տուն գուզենք ձեռք բերաձեղնինք։ Հա, Սախյան կես չէ մնանք Թուրքիա։ Մենք նամակներում այդպես է դիմել էի պարոն Փաշինյանին, որ խնդրեի դուք միջնորդեք, գոնե բանկով մի հատ եմ տուն վերցնենք, մենք ամսական հաշվենք, թե տան վարձ կուտանք, այդպես տան վարձը փակվինք։ Վերադարձի ճամփան բռնած հայաստանցիները նաև փաստաթղթային խնդիրներ ունեն՝ անվավեր անձնագրեր, առանց ծննդականի երեխաներ։ Շատերն էլ վախենում են արտաքսվել և զրկվել Թուրքիա վերադառնալու հնարավորությունից, ոմանք ստիպված են այստեղ թողնել իրենց ընտանիքի անդամներին տարիների ընթացքում ձեռք բերած շարժական գույքը։ Հայաստանի փոխարտգործնախարար Ավետ Ադոնցը օրերս անդրադառնալով Թուրքիայում փաստաթղթային խնդիրներ ունեցող հայաստանցիներին վստահեց, որ անհրաժեշտ փաստաթղթային փաթեթները ստանալու դեպքում նախարարությունը անմիջապես կզբաղվի Հայաստանի քաղաքացիների խնդիրներով։ Ես քնչեի, որ այս ամբողջ փաթեթը իր բոլոր խնդիրներով շտապ օպերատիվ կերպով ուղարկվի ԱԳՆ-ի պետական ոլորտում։ Վստահաբար անմիջապես կսկսենք դրանով զբաղվել, վստահաբար, և կգտնենք խնդիրների լուծում տալու ամենաօպտիմալ ձևաչափը։ Թուրքիայում գտնվող հայաստանի քաղաքացիների թվի մասին հստակ վիճակագրական տվյալներ չկան։ Անցած տարի նախագահ Էրդողանը հայտարարել էր, թե Թուրքիայում 100 000 հայ կա, նրանցից 60 000-ը քաղաքացիություն ունի, 40 000-ը անօրինական է ապրում։ Երկու երկրները դիվանագիտական հարաբերություններ չունեն 1991 թվականից ի վեր։